Բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր ես խաղում եմ Minecraft ու այսօր, ինչպես տեսնում եք, դուք կրկին ու կրկին գտնվում եք Դավիթ 15-ի ալիքում։ Ինչպես տեսնում եք, մենք մտել ենք Minecraft ու Hardcore ռեժիմի 5-րդ մասն է, չէ՞, ժողովուրդ։ Այս ինչքան ասում եմ, 5-րդ մասն է, ժողովուրդ, հա, այսի 5-րդ մասն է։ Դե անպայման, անպայման լայք է դրում եք, բաժանեք եք ալիքին, հասնենք 11-ի, հասնենք 300 բաժանորդ, որպեսզի շուտ դուրս գան վիդեոները Minecraft-ային։ Այնպես որ անպայման բաժանորդագրվեք իմ YouTube ալիքին, որպեսզի շուտ-շուտ դուրս գան իմ Minecraft-ային վիդեոները։ Դե ինչ, ես եկեք դասենք 11-ի, հասնենք 300 բաժանորդի։ Դե ինչ, գնացինք։ Ինչպես հիշում եք, ես նախորդ վիդեոյում, հա, էլի նախորդ վիդեոյում ես սարքեցի ինձ համար այսպես բրոնյաներ, ժողովուրդ ջան, ու պրծացրինք իմ բանը, իմ բոլոր երկաթները, ժիլեզաները, մի խոսքով, այսօր մենք գնալու ենք էլի ժիլեզաներ լիքը գտնենք, որպեսզի ունենանք, որտեղ մեր մոտ, ինչպես տեսնում եք, ժիլեզայից մենակ սարքած մենակ կիրկա ունենք, տապոր ունենք և թուր, ժողովուրդ։ Ու մեկ էլ էս բանը, սաժիգալկան։ Այսօր, ժողովուրդ, հիմա մենք գնալու ենք գտնենք լիքը ժելեզաներ ու տենց, էլի, ժողովուրդ։ Լավ, դե եկեք սկսենք, էլ չերկարացնենք, արժի մտնենք հենց էս հանք, թե չէ։ Չգիտեմ, արժի էս են թուրն ա, չէ, որ ստեղ շպրտեցին, չէ։ Այսինքն ինչ որ սա թուրն ա։ Սա լավ, եկեք գնանք ուշ հանքից կգտնենք, հուսամ կգտնենք այդ հանքից մեր նորմալ ժելեզաներ։ Հեսա։ Շուտ հեսա։ Շատ լավ ա, պակելը վերցնում ենք մեր ձեռքը ու նոր գնում ենք, էլի, ժողովուրդ, ու ժելեզա ստե չկա, հա։ Էս չէ՞ էս են հանքն ա, որ ես էլի մտել էի էս հանք։ Ու հեսա ժելեզա եմ տեսնում, եկեք ժելեզան մի հատ հավաքենք, ժողովուրդ, որտեղ մեզ հիմա շատ ա պետք ժելեզաներ։ Հենց որ մենք հիմա կհավաքենք այս բոլոր ժելեզաները ու նոր կգնանք ուրիշ տեղերից կհավաքենք լիքը ժելեզաներ, մաքսիմում 4 հատ ստեղ եղավ, դրա համար մի հատ էլ էսենց առաջ կգանք ավելի, որ ավելի մեզ հեշտ լինի, էլի, ժելեզան գտնել, հեսա ժելեզա, ժելեզա, եկեք հավաքենք այս բոլոր ժելեզաները ու նոր արդեն գնանք մեր գործերով լինենք, ժողովուրդ ջան, ու հեսա, ժողովուրդ, եկեք էսի հավաքենք այսենց, հետո էսի, ու վերջ, ժողովուրդ, սա պրծավ է ժելեզաները, էսի մի հատ եկեք գցենք այստեղ, որ հանկարծ չկորի, մի հատ եկեք էսի սե գցենք, գիտեք, եկեք ինչ անենք, մի հատ էս ջուրը вообще փակենք, էլի ոնց է, որտեղ, հա, էս ասկցեն եմ փակում, մի հատ եկեք սես մի հատ այսպես փայտի բլոկ վերցնենք, այս փայտի բլոկից, բայց չվերցրի միամիտ, միամիտը որն ա չվերցրի ընդհանրապես, մի հատ եկեք այսպես գանք այս կողմ, մի հատ այս ջուրը վերջնականապես փակենք, որպես մեզ հեշտ լինի այստեղ մտնելը, ժողովուրդ ջան, որտեղ անդադ ջուրը մեզ գանգառում ա, որպեսզի մտնենք ու ավելի հեշտ լինի, թե չէ հեշտ չի լինում, այսպես իջնենք ու հավաքենք ժելեզաները, ժողովուրդ ջան, всё, եկեք դե իջնենք, հենա ջուրը արդեն կամացից պրծնում ա, էս էլ եկեք մի հատ, հեսա, Թազան լավ արինք, որ էս բանը նենց ենք, որ կորի, ժողովուրդ։ Եկեք էս ժելեզաները այսպես հերթականությամբ հավաքենք, ժողովուրդ ջան, որտեղ մեզի շատ ա պետք է ժելեզաները, հիմա այս պահին ժելեզա է շատ պետք մեզ, այլ ոչ թե ուրիշ իր, ու մեկ էլ պետք է գալիս ալմազը, շատ-շատ ա պետք գալիս ալմազը, ժողովուրդ ջան, բայց ալմազ դժվար կարողանամ ես սենց միանգամից գտնեմ, պետք է շատ տանջվես դրա վրա, թե չէ չես գտնի ընդհանրապես, դրա համար ես շատ աստե, լավ ա, շատ լավ ա, всё, եկեք դե սենց հերթականությամբ հավաքենք ու լտակնենք, այս ինչ շատ է, ժողովուրդ, լստե։ Էս վերջ, ժողովուրդ, եկեք դե սենց մի հատ ստե բարձրանանք, ժողովուրդ, ու էս քիչ եմ կարող բարձրանալ, ժողովուրդ, այստե եկեք, մի հատ եկեք այստե մի հատ բարձրանանք, ժողովուրդ ջան, էս սենց հերթականությամբ գանք ու ստենց մտնելու եկեք մի հատ գնանք, ժողովուրդ ջան, ու օր զոմբի, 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 զոմբի ջան, քեզ ենք սպասում, լավ ա եկար, լավ ա եկար, всё, դե սատկի գնային աշխարհ։ Ոնց եկավ է Ռեքսի, Ռեքսի։ Շշկլված Ռեքսի ասի։ Չգիտեմ, արժի դուրս գնա, ժողովուրդ։ Չգիտեմ, չեմ ուզում էլի անիմաց մեռնեմ, հարկոր ռեժիմս պրծնի, ժողովուրդ։ Չգիտեմ, արժի մտնել։ Հենա, հենա։ Ժողովուրդ, ես տեսամ իրան, ինքը ինձ խփում էր։ Լավ ա, եկեք սուս գնանք, էլի անիմաց չմեռնենք, էլի։ Իրոք ճիշտ եմ ասում, պետք չէ էլի համաս մեռնել այստեղ։ Գնանք էլի մեր գործերը վրա, կարևորը սա բաները հավաքեցինք։ Եկեք դաժե ինչքան կհասնենք, այդքան էլ այսպես հավաքենք, ժողովուրդ ջան։ Ու եկեք էսի հավաքենք այսպես, մինչև պրծնելը մեր էս գիրկը, հուսամ չեն գա իրանք ու չեն գալիս, չէ, իրանք չեն գալիս։ Այսօր կհասցնենք մենք այս բոլորը հավաքենք։ Այսօր դա եկեք այսպես հավաքենք այս բոլորը, ժողովուրդ ջան, մեզ ասուք էլի պետք է գալիս։ Ну, գիտեք ինչի է պետք գալիս ամենաշատը, որովհետև եթե չկային, չունենանք այդ ձևի բան, ուրեմն հաշվեք դուք ոչ մի բանը չեք կարող ստեղ հալեցնեք, հատկապես երկաթը, երկաթը որ չհալեցնենք, չգիտեմ ինչ կլինի, դրա համար պետք չի էլի մեզ այդ ձևը բան, ու 24 հատ ունենք, լավ է, լաւ է, ինչքան ասեք, այդքան էլ հավաքեցինք, էլի ժողովուրդ ջան, մենակ գիշերն ընկել է, մի հատ գիտեք ինչ անենք, մի հատ այսպես դնենք ժողովուրդ, մի հատ այսպես քնենք, վերկենք, նորից կսկսենք, էլի ժողովուրդ ջան։ Շուրջ չգիտեմ ինչի չեմ կարող քնեմ, ժողովուրդ, երևի ինչ-որ մի հատ մոբ կա, ստե ժողովուրդ, ասեմ, ասես։ Սե բան չկա, բայց ձեները գալիս է լավ պարզել, եկեք մի հատ այսպես ֆակելներ դնել ստե։ Մի հատ այսպես գանք հələ ստե։ Ու ժողովուրդ ուրիշ բան չկա ստե, ոնց է ձեները ակր գալիս ու չի թվում քնեմ ես։ Եկեք տենը կարող ենք արդեն քնենք։ Ու չէ։ Շուտ են ինչ է սա։ Լավ, եկեք էսի հավաքենք, ու նորից դնենք, էլի։ Որովհետև դրա պատճառով չի լինում քնել ժողովուրդ։ Չէ, ժողովուրդ չի լինում ընդհանրապես գրել չաթում, ասում է, շրջակայում հրեշներ, հիմա եկեք էլ դնենք, էլի մի հատ էսենց անենք, ավելի հեշտ կարդանք, շրջակայում, շրջակայքում հրեշներ առկայության պատճառով դուք չեք կարող քնել, բայց թե մոտակայքում ոչ մի բան, ոչ մի բան չեմ նկատում ես։ Թվում է եկեք սուտ ուղղակի գնանք, էլի ժողովուրդ։ Որովհետև եթե հիմա չքնենք, չգիտեմ ինչ լինի վերջը։ Լավ, եկեք այսպես գնանք, թուրն ավսեկի ձեռներս պահենք, ժողովուրդ։ Մեզ պետք չի էլի մեռնել, ժողովուրդ, եթե մեռանք, վсё, հաշվեք, մենք էլ գոյություն չունենք։ Այս ուղղակի սերվերը ուղղակի ջնջվելու է, հա։ Բա քեզ հետ սպասում ենք։ Ժողովուրդ եկան, ա, եկան, չէ։ Օրս ցուցել եկեք իջնենք, էլի։ Օրը ոնց եկան արա դրանք։ Հələ տնենք հիմա կարող ենք քնենք, ժողովուրդ։ Մենակ չգաք, էլի։ Հա, ժողովուրդ, լավ քնենք, որ գնանք, շուրջ չէ, դուք տեսաք ոնց դրանք եկան։ Շուրջ ուրջ եմ ասում, լավ պրծանք։ Խարտուր ռեժիմ է էդնել։ Փրկվանք էլի մենք կոնկրետի ժողովուրդ, հələ եկեք մի հատ էսի վերցնենք, եկեք հələ էսի վերցնենք ու հələ էստեղ գցենք ժողովուրդ։ Էս էլ էստեղ, ու մի հատ գիտեք, եկեք ինչ անենք, քանի որ էսի մեզ էլ ընդհանրապես պետք չի, էսի գցենք հələ ընդե ժողովուրդ ջան։ Ու վсё, հələ եկեք այսպես գանք հələ էս կողմ, մի հատ եկեք մի հատ հաց ուտենք ժողովուրդ։ Մեր մոտ հացի ուտելիք ա պետք ուտել, որպեսզի կշտանանք, բայց չգիտեմ կկշտանամ, ես չեմ կշտանա, բայց ոչինչ, եկեք մի հատ էլ այսպես զապաս վերցնենք։ Ու վсё, ժողովուրդ, հələ եկեք այսպես վերցնենք ու հələ թուրուն ավսեկի ձեռքներս պահենք, էլի ժողովուրդ, քանի որ էլ պետք չի ֆակել վերցնել, մի հատ եկեք սենց անենք, վсё, արդեն լավ ա, գնացինք ժողովուրդ, լավ ա, փրկվանք էլի էս զոմբիների ձեռքից, ժողովուրդ, որ շատ կուզեմ գյուղ գտնեմ, ժողովուրդ, ասում դուք, ի, էդ ոնց, ի, Արա, հեսա, հեսա, արա, չէի տեսել, արա։ Բա ես սկիլետի գլուխը ոնց եմ ջարդել, ժողովուրդ։ Բա սկիլետ ախպեր։ Եկեք այսպես գանք։ Չկային այսպես։ Հենը, հենը, հենը։ Արա դե արի ասեմ, է вообще, արի ասեմ։ Արի ասեմ, է вообще։ Դու ինձ էիր խփում, արա, փախար, արա։ Էս սկիլետի բանը արժի։ Չէ, լավ, եկեք շպրտենք։ Եկեք մեզ ինչը պետք չի շպրտենք, էլի։ Խոսքի ինձ պետք չի, այ, սաղ պետք են, ժողովուրդ։ Չգիտեմ, այ եկեք էս, չգիտեմ, սաժիկալ կամ էս պետք կգա, թե չէ, լավ, եկեք վերցնենք մեր մոտ պահենք։ Ու վсё, էլի։ Հենա, սարդ եմ նկատում, ժողովուրդ։ Սարդ ախպեր, ինչ կա։ Բարև, լավ ես։ Օ, չէ, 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 լավ։ Փրկվանք, ժողովուրդ, էլի փրկվանք։ Այս որորդ անգամ մենք փրկվում ենք, ժողովուրդ։ Պատկերացնում եք, արդեն 12 պիտք ենք հասել, այդ իդեալական ա։ Всё։ Էլի մի հատ գանք էս կողմ, ժողովուրդ, մենակ չմեռնենք, էլի շատ եմ խնդրում, ես Չեմ ուզում մեռնեմ, էլի ես կորցնեմ էս անիմաստ, էս սերմերը, սերվերը, գայլ ասել, սերմեր ասեցի միանգամից, սերմեր։ Լավ, եկեք սենց գանք լես կամ ու ստեմ էս չպետքական բաներ կան, չնայած ինչ չպետքական, ալի եկեք այս սրան սպանենք, ժողովուրդ, մի հատ տակ առաջի սրան սպանենք, ու մի հատ գանք էս սրան սպանենք այստեղ, ժողովուրդ, հեսա լավ ա, իդեալական, էս է դդումներ եմ նկատում, աչքիս ստեմ մի մոտակայքում գիու կգտնենք, ժողովուրդ, իսկ հիմա կգտնենք, ու ալի եկեք սրան սպանենք, вообще, всё, լավ ա, իդեալական, բայց ես էլ եմ խոզ սպանել, մի րոպե, այս ա խոզի միսը։ Հենա, քրիպեր, ախպեն, ինչ կա, քրիպեր։ Փակար ես դու ծառա, չես դրակել, ինչ չես սպանել, իմացի, այդքանը։ Ինչքան էլ ուզում ես պայթի, ինչքան ուզում ես բան արա, չգիտեմ, ինչ ուզում ես արա, մեկը դու ինչ այսօր չես կայնալու սպանես, ոչ էլ վաղը, ոչ էլ մյուս օրը, ոչ էլ առավել ևս մի ուրիշ օր դու ինձ երբեք չես կայնալու սպանես, եկավ քրիպերիկ։ Ի, ի, սեն է, կարող ինձ ուզում ես սպաներ, բայց իր մոտ դա չի հաջողվելու, քանի որ ես իրենց ավելի հազար գլուխ ուժեղ եմ, նենց որ ինքը մեռավ։ Ժողովուրդ, ինքը մեռավ, всё, գոյություն չունի։ Նենց որ մի հատ գալիս ենք հեսա, ժողովուրդ։ Դդումներ, որը ինձ հուշում են, որ այստեղ գյուղ կա, ժողովուրդ, ըլը եկեք մի հատ էս կովինը գանք այստեղ սպանենք, ժողովուրդ։ Մի դեռ մեռավ, է, էս վերև ա բարձրացել, բայց մեզ թքած, մենք էդի, մեզ էդի չի հետաքրքրում, մեզ հետաքրքրում է գյուղ ճարելու պահով, ժողովուրդ, բայց մենք չգիտեմ, էս ընթացքում մեջ կարողանամ ես գյուղ ճարեմ Minecraft-ում, ու այստեղ խոզեր եմ եկեք նկատում, խոզեր եկեք սպանենք, ժողովուրդ ջան, մի հատ էս գանք էս սպանենք սրան, ու սա եկեք մի հատ էս սրան սպանենք, այս, շատ բագ ա եղել, տեսաք էլի բագ էր եղել մոտը Minecraft-ից, բայց ոչինչ։ Ես Minecraft-ին ներում եմ, որովհետև Minecraft արժանի է ներելուն, որովհետև հիմա ամեն ինչ արա, սովածացել եմ, դրա համար նորմալ չեմ կարող։ Հորա, լավ ա, տեսամ, հորա, չէի տեսել, լուրջ եմ ասում, ժողովուրդ, որ սովածացել եմ շատ։ Լավ է, սովածացել եմ, հեսա լավ էլ միս ունեցանք 15 հատ, այնպես որ մենք կշտենք այն, որ ժողովուրդ, всё, եկեք էս բուրդը շպրտենք, մեզի բուրդը պետք չի, ընդհանրապես շպրտենք ու վերջ, այսքան բան շպրտելու բավ էլ բան չկա, ստե, ա, մեկ էլ հեսա շպրտելու, էսի մեզ вообще ընդհանրապես պետք չի, նենց որ շպրտում ենք ու շտե, ու մի հատ գալիս ենք էս կողմ, մենք փայտ ունենք, պետք չի ծառ քանդել անիմաստ, ու ստե հանք եմ նկատում, խոզեր եմ նկատում, չգիտեմ, արժե էս հանք մտնել, ու թե, չգիտեմ, արժի, թե չարժի, լավ, եկեք մի հատ ֆակելը վերցնենք։ Այ ծոմ, ես քո իշն եմ ասալ այստեղ, արա ոնց եկավ, արա ստե, ժողովուրդ, եկեք ստուց գնանք, էլի ժողովուրդ, արա սիրտս կային, արա ոնց է հայտնվավ, արա։ Արա լուրջ եմ ասում, ժողովուրդ, եկեք ստուց ախպոր պես գնանք, էլի ժողովուրդ, թե ոնց է դե այդ, չնայած մենք քի ենք վախում, հələ եկեք մի հատ հաց ուտենք, էլի ժողովուրդ, եկեք հələ մի հատ հաց ուտենք մենք։ Ու տեսեք դրա գլխին ես ինչ եմ բերելու, տեսեք դուք, ուղղակի դուք տեսեք, ուրախացեք, ժողովուրդ։ Տեսեք ինչ եմ անում ես այդ լակոտին, ստեր, հա, ստեր սկիլետի գլուխ, հա, ստեր դու, արի ասում, այդ տավար, այդ տավար, ինձ չես կայնալ սպանես, մեկը սատկեցի։ Всё։ Всё։ Հաղթեցինք սկիլետի գլխին, որը ինքը արդեն մեռավ, այդ իդեալական է։ Եկեք էսի հավաքենք էլի մի հատ նախ առաջին, հեսա ստել կա ու չգիտեմ, արժե էս հանքում մտնել, ժողովուրդ։ Հեսա էլ ստել կա, եկեք էս բոլորը ստես հավաքենք ու էլի մի հատ, արա մի քիչ լարված եմ, մի քիչ արագ-արագ եմ խոսում, մի քիչ որն ա լավ էլ արագ-արագ եմ խոսում։ Արա մեկ է մեռնեմ, չի արա, մեկ է մեռնեմ։ Ժողովուրդ, չգիտեմ, այսօրվա օրս լավ չի լինի։ Իմ մոտ գիտեք ոնց ա, մի օր լավ օր ա, մի օր վատ օր ա։ Չեմ ուզում էլ այդ վատ օրը հիմա գա, չեմ ուզում հիմա մեռնեմ։ Ժողովուրդ, իմ ինչին է հիմա մեռնեմ, եթե կարամ հենց հիմա առողջ ու առողջ ստես դու օրը չրջիկներն տեսապ եմ։ Ժողովուրդ, լավ եկել է չրջիկներ ջան։ Սիրտներս կային է, էլի մի քիչ խիղճ ունեցեք։ Մի քիչ կնդալը, արես թարս դրիմ։ Մեկ եկա էս ինձ վեցը դնենք, ժողովուրդ։ Մի հատ էլ էս դնենք, մի հատ էս ֆակեր սարքենք, ժողովուրդ։ 24 հատը մեզի երիկ ա։ Օր, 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 ջան, օր, ջան, օր, ստե մի հատ էլ է։ Ու չկաս, ոնք, օր, ստե ջան, էլ եկեք էս բոլորը քանդենք։ Իդեալական, արա, այսօր լավ։ Ունեցանք էլի երկաթ, ժողովուրդ։ Մենք դա պահով մենք հանգիստ կարող ենք լինել։ Ստե մի բան եղավ, էլի, չգիտեմ ինչ եղավ, բայց լավ եղավ, ոնց որ մի բան եղել էր։ Ոչ չրջիկներ, արա, շուրտ, ինչ անեմ, ինչ ասեմ ավելի ճիշտ։ Ինչ կարամ ասեմ, ինչ էլ ասեմ։ Այս չրջիկների պահով։ Չէ, ամեն ինչ կարամ ասեմ, հենց մեզ չրջիկի, որտեղ սիրտս կայնաս, ժողովուրդ։ Չգիտեմ, քի տենց բան ասեց, ինչ կարամ, ինչ էլ ասեմ։ Մտեք ֆակել դնենք այստեղ մոտակայքներում։ Սա, ստեղ տուպիկ է արդեն իսկ։ Չգիտեմ, քիչ էս բան ասի ճիշտն ասած, ինչ էլ որ ասացի, ինչ էլ կարամ, ինչ էլ ասեմ։ Չնայած ես իրենց հիմա ամեն ինչը կարամ ասեմ, որտեվ սիրտս կային էս նակ հիմա։ Ու ստեղ կա, ջան, իձ էլ կնեմ, այստեղ եկեք լուսավորենք։ Չգիտեմ, այսօր արայնակ, ակրաստե լավա ունենք, ժորդ, սապա սարքել ենք, երկաթի պլյուս, ժորդ էլ եկեք էսի քանդենք, ժորդ։ Ինչքան ունեցանք մենք, որ 36 հատ, 38 հատ կներեք, ժորդ, սկալվեցի մի պահ, ու արդեն 30, ոչ, արդեն 43։ Շատ լավ, այդ էլ կանեմ, որ Սա եկեք այս էս գանք էս կողմ, ժողովուրդ, չէ, այստեղ ոնց որ բան չեմ նկատում, չգիտեմ, արժի ստե մտնել, ժորդ։ Չգիտեմ, կմեռնեմ, թե չէ, ամենայն դեպս լավ է, եկեք մտնենք։ Այ բակ երեք, ժորդ, գնում էի առաջ, ու հեսա զոմբիները գալու են ինձի ուտեն, ժորդ, տեսեք։ Լավ, եկեք ստուզ գիտեք ինչ են, կամա չէ լը, մենք վախեցեք պտուղը չենք, չէ, եկեք ստե։ Ով կար արա ստե, եկեք ստե ասեմ սաղի, արա։ Հե, արա։ Հարցեր կա իմ հետ։ Սկիլետներ։ Ի։ Ուզում են գան վախցնեն, արա, ռազմը քաշ եկել, արա, սա չկա կարա, սա կսպանեմ կթողամ, նույն տարիքին, հա։ Այսինքն դուք ուզում եք մնաք նույն տարիքին, հա։ Ժորդ, գիտեք, չէ, սրանք մի քիչ կոպիտ եմ ճիշտ արտահայտվում սրանց մասին։ Չնայած սրանք այնքան զզվելի կենդանիներ են, արարածներ, որ կարելի է սրանց վրով ավելի զզվելի բաներ ասեն, բայց ժորդ, իրենք արժանի են դրան, ժորդ։ Ինչ կարծիք եք, իմ հետ համաձայն եք, ժորդ, ովքեր իմ հետ համաձայն են, թող լայք է դրեն, բաժանորդագրեն, որովհետև ամեն մի վիդեո ձեր համար եմ ես հատուկ անում, ամեն մի վիդեո ձեր համար է հատուկ, որ, չգիտեմ, նայեք, չգիտեմ, ամեն ինչ լավը լինի։ Օ, ինչքան արա, սա շատ կա, ժողովուրդ, էլ սա տեսեք։ Սա լավ է, ձելեք, օ, ստենք ամորո։ Չկա, էլի մի հատ սկիլետ հիմա, որ ես իրան սպանեմ, ու ես հանգիստ ապրեմ, էլի, ժողովուրդ ջան։ Սա լայք եք, մի հատ այստեղ սենց դնենք, օր մենակ սկիլետ չկա, էլի, որ հոլմոս չորեմ, մեկ էլ գիտեք ինչի։ Շատ եմ, չէ՞, խոսում, ժողովուրդ։ Հոգնեք, չէ՞, ինձանից։ Ոչինչ, ասա վիդեոն կվերջացնեմ, ժողովուրդ։ Всё։ Ասեմ, ես սենց արժի դուրս գալ արդեն։ Մենք լիքը երկաթ ունենք, մենք երկաթի պակասություն էլ ընդհանրապես հիմա չունենք։ Այսօր կարանք, գիտեք, եկեք հիմա ինչ անենք, չգիտեմ, արժի ստե մտնել, թե չէ, լավ, ես եկեք մտնեմ։ Որպես ողջում մեռնեմ, արա, ես հardcore ռեժիմը ազում եմ սկսել նորմալ վիդեոներ անեմ այս հardcore ռեժիմով։ Չգիտեմ, լավ, եկեք գիտեք ինչ անենք, ստես դուրս գանք կոնկրետնի, որ չմեռնենք։ Բայց էլ մի հատ եկեք այսքան տեղն էլ ուսումնասիրեմ։ Ես ուզում եմ այսքան տեղ ուսումնասիրեմ, որ նոր գնամ, ես հանգիստ խղճով գնամ, ժողովուրդ։ Որ չգիտեմ, կարող է հանգիստ խղճով մեռնեմ հիմա, ժողովուրդ, էլ եկեք ստուծում դուս ենք այստեղ կախումը, ժողովուրդ։ Էդի շատ վատ է։ Լավ, սա եկեք դուրս գանք սեից։ Սա, ժողովուրդ, եկեք թուր ձեռներս պահենք, ժողովուրդ։ Եկեք տեսեք, ստեղ մի բան հայտնվեց, ուզեցին սպանեն։ Վայ, ժողովուրդ, եկեք ստես էլ մի հատ փորձենք դուրս գանք, նոր կմտածենք հանգիստ ապրելու պահով։ Ժողովուրդ, հենց աստուցենք, չէ՞, մտա ինչքան հիշում եմ։ Ինչքան, հա, հիշում եմ։ Ասել ավելի հիշում եմ, ստուցենք եկե մտել, ես այդ հանգնավորին ես սպանեցի։ Լավ, դե ժողովուրդ, եկեք գիտեք ինչ անեք, հենց էլ արժի գիտեք մի հատ ինչ անել, մի հատ քնել, քնել մի հատ։ Լավ, քնեմ, երկու նույնիսկ կսկսեմ, էլի, ժողովուրդ ջան։ Մի հատ ստեսեք։ Всё, ժողովուրդ ջան, դե եկեք էսի հավաքենք էլի մի հատ նախ առաջնային ու լստե մի ստակ 3 հատ պլյուս ունենք երկաթ, ժողովուրդ։ Շատ լավ է։ Իդեալական է, ժողովուրդ։ Հələ եկեք մի հատ էս պեչկան դնենք այ այստեղ ու մի հատ այսի գցենք այ այստեղ ու մի հատ եկեք էս երեք հատը գցենք այստեղ ու շատ իդեալական է, ժողովուրդ, էս ինչ լավ ենք մենք գոյ ետևում, լսեցիք, մենք չի լինում, հա, սա դնել արդեն։ Էս այն հանքն է, չէ, որ մտել ենք, ժողովուրդ, հա։ Մի հատ եկեք էսի շպրտենք հենց էս հանքի մեջ, որտեղ մենք էս էլ հանք չենք որ դնելու։ Մեզ պետք չէ էլի հիմա ամեն օր մեռնենք, էլի հardcore ռեժիմներում, ժողովուրդ։ Всё, ստե պլյուսը հալեցրած մի հատ դաժե չունեինք, ժողովուրդ ջան, տենում եք, մի հատ հալեցրած չունեինք։ Ջան, ես երեք հատով էլ ես էլի երկար կսարքեմ, տապոր, չգիտեմ, ընդ էլ ինչ կարամ սարքեմ, հետո եկեք էս էլ գցենք այստեղ, ու լես շատ ունենք մենք, ժողովուրդ, մենք սես լրիվ հարստացանք երկաթներով։ Մնում է ալմազը ճարենք մի քանի հատ ու վերջացնենք էլի։ Լավ, դե ժողովուրդ, եկեք հիմա էլ գիտեք ինչ անենք, վերջացնենք այսօր իմ սարքած վիդեոն։ Դե ինչ, անպայման կոմենտ եմ գրում եք այսօրվա վիդեոն տես դուր եկավ, թե ոչ, անպայման լայք է դրում եք, բաժանորդի գրում եք ալիքին, հասնենք 10 լայքի եւ հասնենք 300 բաժանորդի, ժողովուրդ, թող այդ 4 հոգին էլ անպայման բաժանորդագրության կոճակը ջարդի սարքի մոխրագույն, կարմիր ջարդի սարքի մոխրամույն, մոխրամույն, մոխրագույն ու դուք արդեն բաժանորդագրված կլինեք իմ YouTube-յան ալիքին։ Դե ինչ, հասնենք 10 լայքի, հասնենք 200 բաժանորդի, դե ինչ, Դավիթ Ջեմս 15-ը, ու Minecraft-ը։ Пока-пока բոլորին։